Պատմիր Ծառուկյանի կնոջ ապտակի մասին։ Մագլցում էր երորդակ դանակը ձեռքը։ Դուք պատկերացնում եք, ես ինչ արագությամբ եմ փախել։ Նարդու Նիկոլից հետո երկրորդ դուխով տղեն ես։ Այս մի հարցում ես ու Նիկոլը նման ենք իրար։ Ես տղա չունեմ։ Նիկոլ Փաշինյանը չոր բանով մի օր կկալանավորի ինձ։ Ես գիտեմ, որ աջորդ թիրախը ես եմ։ Ոչ ունեմ այս հաղորդումից հետո չի լինի։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեզ մոտ է քաղաքական գործիչ Նաիրա Զոժաբյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, Տիկին։ Դե մենք հիմա շատ վախենում ենք, ասենք լավ եմ, որովհետև մի տեսակ ասում ես լավ եմ ու հասկանում ես լավ, այսքան պրոբլեմի մեջ, այսքան աղետի արհավիրքի մեջ ոնց ես լավ, ես ընդհանուր առմամբ վատ չեմ, բայց բոլորս ենք այս վիճակում, ինչ որ այսօր կանգցավոր սրտի։ Մտահոգված ենք։ Այո, մեղմ ասած մտահոգված։ Դեպ ես ուզում եմ նշել, Տիկին Զորապյան, որ դուք մեր տաղավարում առաջին քաղաքական գործիչն եք։ Այո, շնորհակալություն ձեզ դրա համար։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Զորապյան, շատ հետաքրքիր է, թե քաղաքական գործչի առօրյան ինչպես է լինում։ Մի փոքր կգիսվեք։ Վայ, իմ առօրյան միշտ նույնն է, ես ամեն առավոտ սկսում եմ ֆրեշից, պարտադիր, ես ինքս եմ սարքում, դե գիտեք, ես խախտված եմ առողջ ապրելակերպի վրա, ես չեմ ուտում քաղցր, աղ, մակարոնեղեն, թխվածքներ, պաղպաղակ, այդ ամբողջ իմ ռացիոնից հանված է, դու կարող ասենք տարվա մեջ մի անգամ ինձ թույլ տամ, առավոտյան ես պատրաստում եմ իմ հյութը, որի մեջ անպայման պիտի լինի կամ խնձոր կամ դդում, մեղր, լիմոն և չիայի սերմեր կամ քունջուտ, նայած անընդհատ փոխում եմ, և կանաչ թեյ, պարտադիր կանաչ թեյ, ու արդեն նայում եմ մամուլը, նայում եմ ասենք լուրերը, այն ինչ որ ես մի քանի լրատվամիջոց եմ առանձնացրել եւ միքս եմ անում, որտեղ լրատվամիջոցները մեզանում ըստ էության շատ բևեռացված են, հա, որպեսզի կարողանամ օբյեկտիվ տեղեկություն ստանամ, համ ես բևեռն եմ նայում, համ եմ բևեռն եմ նայում, եւ ցավոք սրտի հատկապես պատերազմից հետո իմ ամբողջ օրը լցված է անհայտ կորած զինվորների ծնողների հետ հանդիպումներով, ռազմագերիների, ցավոք սրտի դիահերձարաններ այցելելով, տխուր է, բայց ամբողջ օրը այդ, եւ ամենակարևոր իմ աշխատանքի մասը օրվա մեջ, դե չհաշված ամենօրյա հարցազրույցները գրեթե ամենօրյա, այդ միջազգային իմ գործընկերների հետ իմ կապերն են, որովհետեւ այն ինչ որ այսօր կատարվում է Արցախում, մենք ինչքան էլ ասենք, որ դե վերջ, դե ամեն ինչ պրծած է, չէ, ոչ մի բան պրծած չէ, քանի մենք կանք, մենք պիտի մեր կռիվը միջև վերջ տանք, հա, հետո ասեմ, որ ես շատ շուտ քնող եմ, ժամը 10:30, ամենաուշը 11-ին ես պիտի քնեմ, հոսս անջատում եմ եւ քնում եմ, որպիսի այդ ընթացքում, որտեղ կարող ասենք մեկ էլ գիշերը ժամը 4-ին մի հատ սփյուռքահայի մտքով անցնի, այնտեղից գրե Դիգին Նաիրա, ինչպես է, որ ուզում ես ասես լսի, ժամը 4-ն է կամ 5-ն է, ես էլ քնած եմ, ինչ դրա համար ես ավանդույթ եմ դարձրել, ես շատ շուտ քնող եմ, 10-ին 10:30-ին հեռախոս անջատում եմ, եւ այդպես ամեն օր, այնպես որ երբեմն իմ մոտ են ձեն սուրկայա էլի, դեժավյու, ասենք ոչ մի բան չի փոխվում, անընդհատ եւ իմ աշխատ անկի ամենակարևոր մասը ինձ շատ են հրավիրում, հիմնականում Ֆրանսիա, Փարիզ, Արֆորվիլ, Ստրասբուրգ, տարբեր միջազգային կոնֆերանսների, առաջիկա օրերին Ամստերդամ պիտի մեկնեմ, էլի այդպես էլի փորձում եմ այն ոչիլի պատմությունների, նույնիսկ եթե օրակարգը բացարձակ կապ չունի Արցախի հետ, ես փորձում եմ նրանց պատտածնել, ոնց որ ադրբեջանցիները էլի, մի հատ բան պատմեմ, ԵԽԽՎ-ում ենք Ստրասբուրգում ու հեղինակային իրավունքի մասին նիստա էլի, ասում եմ լավ, գիտեմ էլի, որ վարիան չկա, սրանք պետք է կապեն Արցախին, ասում եմ լավ, հիմա ոնց կարան հեղինակային իրավունքի մասին բանաձևը կապեն Արցախին, բայց իրանք ֆանտաստիկ կապեցին, իրանց պատգամավորը վեկացավ, ասեց, ես շատ եմ սիրում Շոպենի երաժշտությունը, հիմա նստած ասում եմ լավ, Շոպենին ոնց է կապելու Արցախին, էլի, եւ ասեց, կապեց, ասեց, բայց ես չեմ կարող լսել իմ սիրելի կոմպոզիտորի երաժշտությունը, երբ իմ երկրի 20%-ը գրաված է, հիմա մենք ենք հայտնվել ադրբեջանց ցիների դիճակում, ասում եմ ոչիլի պատմությունը, ինչ թեմա ուզում ալինի, ընտանեկան բռնություն, կանանց իրավունքներ, ասենց սիրուն վերում եմ, հիմա կապում եմ Արցախի խնդրին, որտեվ հասկանում եմ, որ ես եթե ես էլ մյուսն էլ դա չանենք, այդ որևէ մեկը չի անելու։
Dikin Zorabian, քանի որ ձեզ բոլորը լսում են, ձեր սոցկայքերում միշտ ձեզ հետևում են, դուք ամենակնարկող քաղաքական գործիչներից եք, միշտ ձեզ հետևում են։ Սա գաղտնիք չէ։ Ես առաջարկում եմ այսօր մենք ուրիշ տեսանկյունից ձեզ ներկայացնենք հանրությանը, որովհետև տպավորությունը, որ քաղաքական գործիչները միշտ լուրջ են, միշտ լուրջ գործերի մեջ են, ու իմ մոտ տպավորություն կա, որ չեն ծիծաղում։ Չէ, չէ, այդպիսի բան չկա, եւ գիտեք, ես ինքս փորձում եմ ին տեսակով կոտրել այդ ստերեոտիպը քաղաքական գործչի, որտեվ երբ որ ես 2007 թվականին եկա խորհրդարան, ինձ ասեցին, որ չէ, պետք է բան հագնես, կաստմչիկ հագնես, ասեցի վիզս կտրեք, ես կաստմչիկ չեմ հագնի, այնսենց էլի, ես չեմ կարող, հասկանում եք, ես իմ աշխատասենյակում ես շատ գեղեցիկ կոշիկներ ունեմ, ես մի օր հետաքրքիր եմ, մի օր կգաք մեր տուն եւ ես իմ այդ կոշիկների, իրանք շատ բացառիկ, ասենք, բացառիկ ֆանտաստիկ կոշիկների կոլեկցիա ունեմ, մամաս այն օրը հաշվեց 127 հատ։ 127 հատ եւ իրանք բոլորը բացառիկ են, բայց ես նրանց 90%-ը չեմ հագնում, որտեւ իրանք բարձր կաբլուկների վրա են, ես գնում եմ, նայում եմ, հիանում եմ, առնում եմ եւ մամաս ամեն անգամ վերջնում է, շարում է, ասում է, ես էլ թողում եմ, ու այնքան ուրախացա, մի քանի օր առաջ եմ վերադարձել Եվրոպայից, մտա Dolce & Gabbana-ի բուտիկը եւ տեսա մի հատ ֆանտաստիկ, ֆանտաստիկ սև կոշիկ ոսկեգույն երիզով, ու գիտեք ինչի երջանկացա, որտեւ ուր երջանկացա, որ իմ ոտքին այդ կոշիկը չեղավ մեծ էր, որտեւ եթե իմ ոտքին լիներ, ես չէի դիմանալ ու դա գնելու էի նորից, եւ դա համալրելու էր այդ կոլեկցիան։ Եվ ինչ էի ասածս, ես ասում էի, որ պետքա մենք կոտրենք այդ ստերեոտիպը, էլի, որ քաղաքական կինգործիչը չի պիտի լինի գեղեցիկ, չի պիտի լինի սեքսուալ, եւ պիտի լինի տղամարդու ինչ-որ սուրոգատ տեսակ, էլ ասումա հակավ կաստմչիկը իբրիոտ, հասենց կուզիկ գնա առաջ, էլի, մենք այդ ստերեոտիպը, որ քաղաքական գործիչները, հայ դեպ մի հատ վաց ստերեոտիպ էլ կար, որ չգիտեմ, երևի սովետից էր ժառանգվել, որ քաղաքականությամբ զբաղվում են անձնական կյանքում չհաջողված կանայք, այսինքն ում անձնական կյանքը չի ստացվել, ովքեր կներեք ամուսնացած չեն, երեխա չունեն, դժբախտ են, իրանց ուրեմն հավատացեք, որ դա ամենասխալ ստերեոտիպն է։ Եթե կինը անձնական կյանքում երջանիկ չէ, եթե կինը սիրված չէ, եթե կինը չունի իրեն սիրող տղամարդ, չունի սիրելի ընտանիք, այդ կինը ոչ միայն քաղաքականության մեջ չի կարող կայանալ, ինքը դառնալու է, հիմա ես կարծում եմ դուք կարդալու եք, չէ, այդ քֆուրները, այդ ջղայն, չբավարարված, կներեք կոպիտ բառ չեմ ուզում ասեմ, էլի չսիրված, սերրախաղց, ավելի կոպիտ բառ չեմ ասում, ձեր եթերը չէ կասեի այդ կնիկների, իրանք ինչ են, իրանք կնիկ են, կնիկ, այդ կնիկներին կասեի ես ոնց եմ կոչում, էլի իրականում, հասկանում եք, ես կդառնայի այդպիսի մեկը, հասկանում եք, եթե իմ կյանքում չլիներ ինձ սիրող տղամարդ, եթե ես չունենայի լիարժեք ընտանիք, եթե իմ ընտանիքը չլիներ ներդաշնակ, ես երբեք քաղաքականության մեջ չէի դառնա Նաիրա Զոհրաբյան։ Ինձ թվում է մեր հետևորդները ձեր կոշիկների կոլեկցիայի մասին իմանալուց հետո վատ կոմենտների շարքը անպայման կգրեն, կգրեն «Այ ագրավ, այ ղարի դամա, այդ թալանել է, չէ՞ չեմ թալանել»։ Ավելին, Ալեն Սիմոնյան, իմ պահարանը, իմ անձնական գումարներով գրած պահարանը մնացել է ազգային ժողովի, հանձնաժողովի իմ սենյակում։ Ավելին, այդ որ գրում եք թալանել ես, գիտեք, ասենք, նենց եմ ուզում հարցնեմ, էլի, ես ինչ պիտի թալանեի, ես եղել եմ պատգամավոր, այսինքն ես միշտ եղել եմ հանձնաժողովի նախագահ 14 տարի։ Մի հատ որը գրում եք այդ, ասենք, իմ նյութերի տակ, «Այ ղարի դամա, այ, չգիտեմ, ավելի կոպիտ բառեր են գրում, այ, չգիտեմ, ինչ էին գրում, չգիտեմ, ղարի դաման հիմնականն է, ինչի ղարի դամա, չգիտեմ, հա, այդ թալանով ես, ասենք, եթե ասենք սխալվես ինչ-որ Փարիզից կամ ինչ-որ մի հատ նկար գցես, տակը գնում է, այդ թալանը, մի հատ կարաք ինձ բացատրեք ազգային ժողովից, մի հատ դուք էլ ինձ բացատրեք, ես ինչը պիտի թալանեի ազգային ժողովից, ես ոչ, նու տեսականորեն կարայի ազգային ժողովի պատը թալանեի, ազգային ժողովի ձիվանը թալանեի, ես չգիտեմ ինչ թալանեի, գրիչները թալանեի իմ աշխատասենյակի, բայց ավելին, ես ոչ միայն չեմ թալանել ազգային ժողովի ձիվանը, կրեսլոները, գրասեղանը, ավելին, իմ անձնական գումարներով գնված գրասեղանը ես հողել եմ ազգային ժողովին, այնպես որ պարոն Սիմոնյան, Ալեն, իմացեք, որ այդ սեղանը, որ դրված է մարդու իրավունքների հանձնաժողովի աշխատասենյակում, դա իմ անձնական գումարներով գնված սեղանը, եւ եթե ինչ-որ մեկը, ինչ-որ մեկից բան է թալանել, հələ մի բան էլ, դուք եք ինձանից թալանել իմ սեղանը, բայց դուք էլ չեք թալանել, որտեղ ես կամովնի եմ, դա ձեզ նվիրել։
Ձեր կյանքում բան է փոխվել վերջին 3 տարիներին։ Դուք այլևս բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ չեք։ Այո։ Հիմա ինչպես է ձեր առօրյան առանց խմբակցության, որովհետև բոլոր ամեն դեպքում ձեզ մինչև հիմա կապում են կուսակցության։ Ոչ միայն մինչև հիմա կապում են, այլև օրական, ես դե օրական իմ ստացած նամակները օրական 100-ից 150 հատ են միջինացված, երևի 50 հատը նույն բովանդակությանն է։ Բարև ձեզ Տիկին Զորաբյան կամ Նաիրա ջան, ոնց կարող եմ Գագիկ Ծարուկյանին հանդիպել։ Անկեղծ ասած, ես օրերս ուզում էի մյակ իմ Facebook-յան էջում, որտեղ իմ լսարանը շատ մեծ է, գրեի, որ Գագիկ Ծարուկյանին հանդիպելու հարցով ինձ մի դիմեք, որտեղ ես Գագիկ Ծարուկյանին վերջի անգամ տեսել եմ 3.5 տարի առաջ, բայց մարդիկ չեն հասկանում։ Իրանք քեզ ասոցացնում են ինչ որ իրավիճակի, ինչ որ մարդկանց հետ եւ դու անդիես, բայց ես քաղաքավարի բացատրում եմ, փոխանցում եմ կամ Արման Աբովյանի համարը, կամ Իվետա Տոնոյանի համարը, ես բարեկրթորեն, ես որևէ նամակ, որևէ զանգ անպատասխան երբեք չեմ թողնում, դրա համար են ինձ բոլորը դիմում, կատուներից սկսած, ասենք այն օրը մեկը գրել է, արածը դուրը տեկավ, գրել եմ ինչ եմ արել, հա էլի, չգիտեմ կատուս, չգիտեմ ինչին ճանգրտելա, չգիտեմ ինչի կատուն, այսինքն երբ որ ես նախագիծ բերեցի կենթանիների հանդեպ դաժան վերաբերմունքը քրեականացնող, իդե Բրիջիթ Բարդոն շնորհակալական նամակ գրեցի ինձ, իմ սիրելի հայրենակիցներ, հիմա շնորհակալ եմ Սուսանային, որ այդ հնարավորությունը տվեց, որ ես բացատրեմ։ Ես կապ չունեմ ձեր կատուների, ձեր շների հետ։ Ես կապ չունեմ փողոցում ձեր երեխային կծած Վալոդի շան հետ։ Այդ որ ձեր համայնքապետարանում ասում են, որ Վալոդի շանը չեն կարող մեկուսացնել, որտեվ Նաիրա Զորաբյանը օրենքի նախագիծ է բերել, գնացեք ձեր համայնքապետին գլխին մի հատ կտացրեք, եղավ, իմ նախագիծը վերաբերում է բացառապես, իմ նախագծում 4 կետ կա։ Շանը չի կարելի գնդակահարել, շանը չի կարելի ողջ-ողջ մաշկահանել, շանը չի կարելի կենթանիներին չի կարելի այրել, չի կարելի բարձրությունից նետել եւ չի կարելի կենթանիների մենամարտ կազմակերպել։ Վերջ։ Եթե որևէ ագրեսիվ շուն ինչ որ մեկին կծում է, տեղ ես մեղավոր չեմ, ամեն օր մի գրեք, ես նույնիսկ հատուկ լայվ մտա, որպեսզի մեր հայրենակիցները, որ օրական այդ 150 նամակներից 30-ն էլ արի շների հավաքի, արի մեր բակից շներին հավաքի, կամ կատուս հաց չի ուտում, ես այսօր ինչ անեմ, բայց մեղավոր եմ, որ ձեր կատուն հաց չի ուտում։ Չէ, ինձ թվում էր մի պահ, թե անադեկվատ մարդիկ են, հետո տեսա, չէ, այս մարդկանց մեջ ոնց որ նստելա, որ ես տղա ունեմ, որ ապրում է Գերմանիայում, դուք գախնի եք պահում, ես գախնի եմ պահում եւ բանակում չի ծառայել, նենց էլ ես մարդկանց գերակշիռ իմ հայրենակիցների մեջ նստելա, որ իրանց կատուների շների համար ես պատասխանատու եմ։ Իտեպ շատ գրում են, թե ձեր տղան ինչու չի ծառայել, ասում են, որ տենց մեծ-մեծ խոսում ես, մեծ-մեծ խոսում ես, հա քո տղան, հա գրում են, այագրավ, հա այդ տղայի դեպքից փախցրեք Գերմանիա, ես տղա չունեմ, սիրելի հայրենակիցներ, եւ առաջիկայում չեմ պատրաստվում ծննդաբերել, չեմ պատրաստվում, հիմա չեմ պատրաստվում ծննդաբերել, չունեմ տղա, որ ունենայի եւ ինքներ փախած լիներ Գերմանիա եւ չծառայեր, ձեր հարցերը կլիներ օբյեկտիվ, ես ունեմ մի աղջիկ, եւ երբ անդադ գրում էին ձեր տղան, աղջիկս զանգեց, ասեց, ման կարողա մի բան կա, կարողա մի տեղ տղա ունես, մենք կուրսի չունեմ տղա, չեմ ունեցել երբևէ, եւ առաջիկա տեսանելի ապագայում եւ դրանից հետո էլ չեմ պատրաստվում ծննդաբերել, որ ծննդաբերեմ էլ որևէ երաշխիք չկա, որ նորից աղջիկ չի լինի։ Լավ, հուսով եմ այդ թեման փակեցինք, հուսով եմ այս հաղորդումից հետո որևէ մեկը չի գրի բաքո տղան ուրա, իմ տղային նվիրում եմ ձեզ, որովհետեւ ես տղա չունեմ, երբևէ չեմ ունեցել, իրան ոչ միտեղ չեմ պահում, մենք ունենք չէ ժեխնյուզեր, ժեխնյուզ AM-ներ, իրանք այդպես դա ուրճացնում են գոյություն չունեցող խնդիրը, ինչպես հիշում եք, որ ինձ մեղադրում էին, որ ես իբր սփյուռքահայերին ասել եմ մի կտոր լափի համար, այո, հիշում եք ինչ արեցին, հարցը հասավ ընդհուպ Ստրասբուրգ, այնտեղ նամակներ չի եղել այդպիսի բան, այդպիսի բան չի եղել, այդ ձայնագրությունը, որ հանեցին, տարածեցին, ինչ ա եղել, ուրեմն Գերմանիայում, հետո էլ Ստրասբուրգում դուխի գողացող մի հատ կին կար, ինքը ուրեմն գնում էր գող, սովորական գող, գող, գնում էր խանութներից բաներ գողանում, վերում էր Ստրասբուրգում, այդ կինը շատ է մոտեցել ինձ, ասում էր կարող եք կես գնով գնել, ասում էի ես հիմա ոստիկանություն կկանչեմ, ու այդ կինը մի օր ինձ ձայնային է ուղարկում, ասում է քո նմանների պատճառով մի կտոր լափի համար
Ես եվրոպաներում եմ, ես այդ կնոջը պատասխանում եմ, ասում եմ, տիկին ջան, ես մեղավոր չեմ, որ դուք մի կտոր լափի համար ձեր հայրենիքը լքել եք, ուրեմն մեր իշխանությունները, որ բնակվում են իմ բոլոր օկտահաշիվներում, մտնում են մեսենջեր, կամ այդ կինը ինքն է տրամադրում իշխանական կայքերի, այդ կնոջ ձայնայինը դնում են մի կողմ, իմը վերցնում են, տարածում են, որ ես փյուրքահայերին ասել եմ լափակեր, հասկանում եք, այսինքն սա շատ պարզ տեխնոլոգիա է, ես փորձեցի, որ անկեղծ ասեմ, մի կես տարի հանգամանալից հատ-հատ բացատրել, բայց հասկացա, որ մարդիկ եթե չեն ուզում մի բան ընդունել, եթե իրանց ուղեղի մեջ, իրանց ուղեղը հարթաթաթա, հարթաթաթ, եւ եթե դա տեղավորվելա, որ ես ունեմ տղա, որ ես փուրքահայերին ասել եմ լափակեր, անիմաստ է, ես դրա համար դադարեցի ինչ որ բան այլևս ապացուցել։ Եթե նկատել եք, ես երբեք ոչ մի կոմենթի չեմ պատասխանում, ես երբեք ոչ մի ասած անհեթեթության, եթե դա իհարկե չի անցնում այլևս քրեական օրենսդ, երբեք չեմ արձագանքում, ես պարզապես ծիծաղում եմ եւ անցնում եմ առաջ, անիմաստ է։ Տիկին Զորաբյան, հետաքրքիր է շատ, ինչի մենք այսքան չհարացանք։ Որովհետեւ ներողություն եմ խնդրում, 2007 թվականին էլ եք դուք եղել ազգային ժողովում, այսպես ասած այդ մեկնաբանություններ գրելու այդ մոդան երևի, չգիտեմ ոնց ասեմ, չի եղել։ Գիտեք, նախ այդ տարիներին սոցիալական ցանցերը այդքան զարգացած չէին։ Ինչու մենք արդեն առօրյա մեր իսկական կյանքից պոկվեցինք, վիրտուալ կյանքը մնաց մեր մեջ։ Այո, բայց ես հարցրել եմ իմ գործընկեր ֆրանսիացի, իտալացի պատգամավորներին, սենատորներին, ասել եմ, ձեր երկրում էլ է Facebook-ում այսքան անիծում հայհոյում, ասել են ոչ։ Ինչի՞ է մարդը հայհոյում, դուք պատկերացնում եք գեղեցիկ, կայացած, բարեկեցիկ ապրող, նորմալ ընտանիք, սիրած տղամարդ, սիրած երեխաներ ունեցող կինը, ասի, չէ, մի հատ iPad տվեք, ես պիտի գրեմ Նաիրա Զոհրաբյանին քֆուր։ Չէ, չէ, մի հատ մտեք այդ հայհոյան գրող կանանց նայեք, բոլորը տգեղ, բոլորը չսիրված, կամ չունեն ամուսին, կամ չունեն ընտանիք, կամ ունեն իմպոտենտ ամուսին, իրանց նման գջլոտ, իրանց նման անլվա, իրանց նման կեղտոտ, չի կարող կայացած, գեղեցիկ, սիրված կինը նստել եւ հայհոյանք գրել։ Դուք պատկերացնում եք իմ մտքի, ասենք, ես չգիտեմ, իմ ամենավատ երազում ես չեմ կարող պատկերացնել, որ ես կարող ունենամ fake edge եվ նստեմ հայհոյանք գրեմ, ես կարող եմ հայհոյել ուղիղ դիմահար մարդու երեսին, այնպիսի հայհոյանք կարող եմ տալ, որ ասենք ոչ մի տղամարդ չի կարող, բայց ես չեմ կարող թաքուն քֆուր գրել։ Սա ողբերգություն է, եւ երբ որ ես մի քանի տարի առաջ ազգային ժողովի ամյունից ասում էի, մեր երկրում հիմնական պրոբլեմը դառնալու է այս ատելությունը, հասկանում եք, ընտանիքներ են բաժանված, մարդիկ ատում են իրար, ես իմ հարազատների մի մասի հետ չեմ խոսում, որպեսզի նրանց չսպանեն, ես իրանց հետ չեմ շփվում, որպեսզի նրանց գոնե թաղումներին կարողանամ տեղ թողնել, որ կարողանամ գնալ, հա, կամ իրանք իմ թաղմանը կարողանամ գալ, ես վերջի այդ գիծը, հա, շփման չեմ անցնում, դրա համար իրենց հետ չեմ շփվում, որովհետև այս տղան, այս Նիկոլը մեր ընտանիքներ բերեց ատելություն, հասկանում եք, եւ դա ես միշտ հավատացել եմ, հա, տիեզերական արդարությանը, կարմային, ինքը իշխանության եկավ դագաղներով, սև լենտերով, ես որ հիշում եմ, թե հանրապետական կանայք ոնց էին տնից փախնում շտապօգնության մեքենաներ կանչելով, պատգարակի վրա, չգիտեմ, երեսներին շոր քցելով, որ նարկաման, փնթի, բենզին ծակվող զբրոդը, ժեխը, փնթի կեղտը, այդ կանանց չբռնի, չգիտեմ, չբռնաբարի, չծվատի, երբ որ ես հիշում եմ, որ հոկտեմբերի 2-ին, երբ որ Նիկոլը ազգային ժողովը գրոհելու ֆաս հրահանգ տվեց, երբ որ ես հիշում եմ այն նարկաման վիժվածքի աչքերը, իմ աշխատասենյակը 3-րդ հարկում էր, ազգային ժողովի 3-րդ հարկում ու մի հատ վիժվածք մագլցում էր 3-րդ հարկ, դանակը ձեռքը, դուք պատկերացնում եք, ես ինչ արագությամբ եմ փախել Արա Բաբլոյանի սենյակ, դուք հասկանում եք, չի կարող, Նիկոլը տենց էլ գնալու է, Նիկոլին հոշոտելու է, պատառ-պատառ անելու, իրա բենզին ծակվող, փնթի, անլվա, կեղտոտ, տգետ, իրա էլեկտորատն է, չէ՞, հիշեք, մոտ այս հատվածը կպահեք և կհիշեք, իրան և իր ընտանիքին հեռացնելու է իշխանությունից,
Հենց իր իր էլեկտորատը, այդ նույն մարդիկ։ Այսօր մենք հաղորդում ենք լրիվ քաղաքական է ստացվում։ Դե ոնց պատտվում եք տենց է ստացվում։ Ցավոք սրտի։ Դե արի երևի փոխենք, հա, տենց։ Երևի փոխենք թեման, արդեն քաղաքականությունը դնենք մի կողմ։ Ինձ շատ հետաքրքիր է, կոմենտին դուք չեք պատասխանում։ Երբեք ես ոչ կարդում եմ, ոչ պատասխանում եմ, ես բոլորին արգելել եմ, ես քանի որ կոմենտ չեմ կարդում, ես ընդհանրապես կարծում եմ, որ առողջ մարդը, adekvat մարդը չպետք է նստի կարդա, թե fake-ը կամ ասենք մի հատ չսիրված կնիկ, ասենք ինչ կոմենտ է գրում, այդ հալանչի, այդ մի հատ ականջողը ծախե իր տան կառնե իր եւ այլն, ասենք այդ կարգի կոմենտներ բնականաբար ես չեմ կարդում եւ ինչ արձագանք ես, հիվանդին ինչ արձագանք ես, ասենք ո՞նց ասես, որ ես ականջողս ծախեմ էլ, այս ականջողս ինքը շանել է, բայց որ սա էլ ծախեմ, ես տանք չեմ կարող առնել էլի, հասկանում եք, եւ ես ականջողը հաստատ թալանով չի, հասկանում եք, սա իմ ամուսինն է ինձ նվիրել, որը աշխարհի Օքսֆորդը նրան ճանաչել էր, բոլոր ժամանակների լավագույն 500 թարգմանիչներից մեկը, եւ ինքը կարող էր իրեն թույլ տալ ինձ գնել, ահա այսպիսի զարդեր։ Տիկին Զրապյան, այսօրվա կոմենտները ես առանձնացրել եմ, իհարկե։ Դե պատկերացնում եմ, ասում եմ լիալովների։ Ահա, պատրաստ եք դուք պատասխանել։ Սիրով, սիրով։ Փորձենք, հա, հա։ Դուք չեք նեղ սրտի դրա։ Բացարձակ, ես չեմ նեղ սրտում։ Գիտեք, ես միշտ ասում եմ, թող ես լինեմ երջանիկ, թող ես լինեմ գեղեցիկ, թող ես ունենամ հնարավորություն իմ բոլոր երազանքների, իմ ընտանիքի, իմ երեխայի բոլոր երազանքները ի կատարածեմ, դու դրա դիմաց թող ինձ հաղորդի հայոյեն։ Էնպես որ գնացինք։ Ինչ կոմենտներին անցնել է, ես առաջարկում եմ մեր գործընկերոջ կողմից առաջարկող ջուրը խմենք եւ անցնենք ասի կոմենտներին։ Այս ջուրը պիտի խմեմ, որ կոմենտներից չվախենամ, հա։ Թարմանանք, որ լավ ուժերով սկսենք պատասխանել։ Լավ։ Հավանեցիք ջուրը։ Լավն է, հա, հետաքրքիր, ինչ որ գազիրովկա կա, հա, մեջը, լավն է։ Բայց սա ծորակի ջուր է։ Լավ է, ոնց ծորակի ջուրը։ Այո, շշալցված ջուր չէ։ Առիչապես ծորակից գազավորված ջուր է գալիս։ Ինչ հետաքրքիր է։ Գրոհեն մեր գործընկերն է, Գրոհեբլու արտադրանքն է, հենց ծորակն է Գրոհեբլուն։ Միանգամից գազավորված ջուր է տալիս եւ բացի այս ծորակից ունեն այլ ծորակներ էլ։ Այսինքն տանը հնարավոր է իրան։ Այո, այո։ Հա, հետո կտա համարը։ Իհարկե, մեր հետևորդներին ասենք, որ Դավիթ Անհաղթինը հասցեում է գտնվում Գրոհեն, այնտեղ արդեն անմիջապես ջրի համակարգին միացված է ծորակը եւ կարող եք տեղում փորձել։ Հա, կփորձեմ անպայման, որտեւ հետաքրքիր է։ Շնորհակալություն Գրոհեին։ Մի կունմ էլ անեմ, որ չվախենամ, շատ կաշմարային կոմենտներ լինի, գումեր կխմեմ էլի, հա։ Մեր մյուս գործընկերներ Սլավմետ բժշկական կենտրոնի բժիշկներից է, Հայաստանի լավագույն բժիշկներից մեկը, լապարասկոպիկ վիրաբույժ Լևոն Գրիգորյանը։ Վերջին տարիներին արդեն արդիական է լապարասկոպիկ հիրահատությունը, երբ նախկին այդ մեծ կտրվածքների փոխարեն ընդամենը մի քանի անցքի օգնությամբ արդեն շատ հեշտ է լինում ծառողջության հետ կապված խնդիրներ լուծել, ինչի համար եւս շնորհակալություն մեր բժշկին։ Մենք ունենք ավելորդ քաշ,
Եվ արդեն ունենք ճարպակալում։ Ճարպակալումը իր հերթին առաջին, երկրորդ, երրորդ աստիճանի է դասակարգվում, երրորդ եւ պլյուս, որովհետեւ շատ ավելի մեծ քաշային կատեգորիաներ գոյություն ունեն։ Բայց եթե խոսում ենք առանց ուղեկցող խնդիրների վիրահատական բուժման մասին, այս դեպքում պետք է խոսենք երրորդ պլյուս ճարպակալման աստիճանի։ Այսինքն առաջին ստադիայինը վիրահատության առաջին եւ երկրորդ աստիճանի ճարպակալումները իրենք կարող են ունենալ վիրահատական ցուցում, եթե կան ճարպակալում կախյալ հիվանդություններ, որոնց շտկումը, բուժումը այլ մեթոդներով դժվարացած է, վերահսկել հնարավոր չէ, եւ ճարպակալման վիրահատական բուժման ակնկալվող արդյունքներից մեկը հենց այդ ուղեկցող խնդիրների լուծումն է։ Ձեր հստակ պետք է հասկանալ, որ ճարպակալման վիրաբուժությունը դա էսթետիկ վիրաբուժություն չի, դա առողջացնող վիրաբուժություն է, որը ուղղված է հիվանդության շտկմանը։ Մենք չենք իրականացնում այս վիրահատությունների ժամանակ մարդկանց մարմնի կոնտուրների պլաստիկա, եւ ճարպակալման վիրաբուժական բուժումը հեռու է էսթետիկայից։ Այն հիվանդությունն է շտկում, այո, հիվանդությունը շտկվում է հաշիվ ճարպակալման նվազման, վերացման։ Իկին Զորապյան, խնդրելու եմ, որ հումորով մոտենաք այս։ Սիրով։ Երևի առաջին կոմենտից է սկսենք։ Լավ։ Մի քիչ հանգիստ խոսայի կախարդ։ Ահա, բայց ինչի հանգիստ խոսամ, որ ես խոսում եմ այնպես, ինչպես ես ցանկանում եմ։ Ահա, նոր բան խոսացեք էլի, ուղիղ 2 ամիսա նույն բանն եք խոսում։ Գիտեք, եթե մեր կյանքում շատ վաղուց ոչինչ չի փոխվում, եթե մեր օրակարգը մնում է նույնը, ոչ միայն 2 ամիս, այլև 2 տարի կամ 20 տարի անընդհատ պիտի ասել նույնը։ Ստեր, ստեր եւ ստեր Զորապյանի կողմից։ Դե ես գիտեք, շատ կուզենայի, ասենք, ես Նիկոլի հետ երկար տարիներ աշխատել եմ եւ կուզենայի Նիկոլից մի բան ինձ քաշած լիներ, այդ պոպուլիզմը եւ սուտ ասելը, բայց ցավոք սրտի 10 տարի միասին աշխատել եք, ես այդպես էլ չսովորեցի ստել։ Եթե սովորեի ստել, կքծնեի հասարակությանը, ժողովրդի տգետ հատվածին այնպես, ինչպես քծնում է Նիկոլը։ Ինչ շատախոս կին ես։ Այդ մեկը կարող է, այդ մեկը կարող է, որովհետեւ չգիտեմ, միգուցե դուք ճիշտ եք, միգուցե ես շատ ախոս եմ, չգիտեմ։ Ամոթակին ես, մաքուր խոսա։ Մաքուր խոսալը որն է, ասենք այն մեռած հայերենով, հա, ես զզվում եմ, այդ մեկ-մեկ պեղում են, չէ, Սուքյասյանի, Հայկազյանի բարարաններից հանում են սենց ինչ-որ տենց մեռած գրափարյան տրանսկրիպցիայով ինչ-որ հայերեն, չէ։ Ես կարծում եմ, որ սլենգը, երևանյան սլենգը ինքը շատ հնչեղ է, ինքը շատ կոլորիտային է, եւ ես խոսում եմ այնպես, ինչպես ապրում եմ, ինչպես մտածում եմ, ես չեմ կարող, ես չեմ սիրում այդ կան, չէ՞, այնպես լալահարաճ ազգային ազատագրական կնիկներ կան, չէ՞, որ ազգային ժողովի ամբիոնիստ ինչ որ մեր ոսկեղենի հայերեն, չէ, ես խոսում եմ կենթանի լեզվով, այնպես ինչպես շփվում եմ, եւ դա նորմալ եմ համարում։ Նառան այսօր փայլատակեց։ Դե ես կարծում եմ նառան շատ օրեր ա լինում, որ փայլատակում ա։ Իսկ դու կադաստրից թույլատվություն ստացել ե՞ք։ Ինչի համար պիտի կադաստրից թույլատվություն ստանա։ Ես երբևէ օրենք չեմ խախտում, եթե ես մի թիզ օրենք խախտած լինեի, հիմա Նիկոլ Փաշինյան ինձ վաղուց էր կալանավորել։ Էնպես որ ինչ որ բանով ինքը մի օր կկալանավորի ինձ, բայց դա հաստատ օրենքի խախտում չի լինելու։ Ես գիտեմ, որ Արմենից հետո իր հաջորդ թիրախը ես եմ, պրոբլեմ չկա։ Մի քիչ էլ Աբովյանի կանանց եւ անչափահասների գաղութում կնստենք, ոչինչ։ Հույս ունեմ այս հաղորդումից հետո չի լինի այդ։ Ուսանք։ Նարա, վարչապետ։ Գիտեք, եթե մի օր մեր հասարակությունը որոշի, իսկ ինչու ոչ, բայց ես ձեզ ասեմ, մեր հասարակությունը չի որոշի։ Այսինքն դուք պատրաստ եք։ Իհարկե, իսկ ինչու ոչ։ Նայեք, շատ հետաքրքիր սոցիոլոգիական հարցում կար արված տարիներ առաջ, ես կարծում եմ հիմա էլ եթե անեն, նույն արդյունքն են ստանալու։ Ընտրողների 52%-ը կանայք են։ Եվ երբ որ հարցում էին արել կուզենակ ունենալ կին նախագահ, կին վարչապետ, կանանց գերակշիռ հենց կանայք էին ասել ոչ։ Տղամարդիկ ասել էին, այո, կանայք ասել էին ոչ։ Մենք այնքան նախանց կանայք ունենք, այնպես որ նարա վարչապետ հանգիստեղ եք որևէ օր չի լինելու հենց այդ կանանց պատճառով։ Աղջի, այսօր մտար աչքս, դու պետք է ըլլաս վարչապետուհի։ Եթե ընտրեք, ինչու ոչ, բայց էլ եմ ասում, քանի դեռ կան այդ 52% կանայք ընտրող, որոնք կատեգորիկ չեն ընդունում, չեն սիրում լիդեր կանանց, ոչ նարան կլինի վարչապետ, ոչ Արփինե Հովանիսյանը կլինի, ոչ էլ են մյուս մեր բավականաչափ կայացած կին գործիչները կլինեն, ոչ էլ Մանե Թանդիլյանը կլինի, ինչքան էլ ինքը հիմա փորձում է դառնալ քաղաքապետ։
Իրաք որ քաղաքական գործիչները հումոր անել չգիտեն ու դաժե քաղաքականությունից դուրս խոսալ չգիտեն։ Համաձայն չեմ, ես կարող եմ առնվազն 2-3 քաղաքական գործչի վկայակոչել, որոնք իզիսկնի հղկված կատարյալ հումոր ունեին, նա մահացած Լուսահոգի Վահան Հովանիսյանն էր, բարձրակարգ ինտելեկտուալ դաշնակցության անդամ, դա Արմեն Աշոտյանն է, եւ անհամեստություն չհնչի, եւ դա նաեւ ես եմ։ Նար դու Նիկոլից հետո երկրորդ դուխով տղեն ես։ Ա գիտեք, հա բա որ մեկ-մելի ինձ գրում են, էլի, հալալա, ազգային ժողովի միակ տղամարդը։ Իրանց թվում ա որ կնոջը գրում են տղամարդ, դա կոմպլիմենտ ա, սիրելիներս, դա բացարձակ կոմպլիմենտ չի։ Ես երբևէ չեմ ցանկացել տղամարդ լինել, որ ցանկանայի սերս կփոխեի։ Հասկանում եք, երբևէ չեմ ցանկացել, ես միշտ ցանկացել եմ լինել գեղեցիկ, հետաքրքիր, խարիզմատիկ կին ու թթթու դեմիր մինչ այս պահ ինձ դա հաջողվել է, բայց ես հասկանում եմ, իրանց թվում է, որ ասում են տղամարդ, փողոցում են ինձ ասում են հալալա քեզ, քեզնից տղամարդ ես երկրում չկա, ես սենց միսակ շփոթվում եմ, սենց ինչ անկապ ծիծաղում եմ եւ ասում եմ, որտեվ դա ես բացարձակ կոմպլիմենտ չեմ համարում, չի կարելի կնոջը ասել միակ տղամարդը դու ես, ես երբեւե չեմ ցանկացել լինել տղամարդ։ Նա երան նենց ա ծիծաղում, ոնց որ հայաթուն բորձյուրին թզբեխով պպզած։ Ես չեմ լսել ոնց ա ծիծաղում բորձյուրին թզբեխով նստած կնիկը, չեմ լսել, չեմ հանդիպե բորձյուրին թզբեխով նստած ծիծաղող կին, որ հանդիպեմ, մի հատ ասեմ կծիծաղես, ծիծաղի կհամեմատեմ ես տենց, բայց եթե պնդում եք, ես իրավունք չունեմ ձեր պնդումը կասկածի տակ դնել։ Ջան, տիկին Նաերա ջան, գաստո քո ցավը տանեմ, իսկական դուխով դամա։ Հա, ա գոնե դամա ասես, տղամարդ չասես։ Այս մի հարցում ես ու Նիկոլը նման ենք իրար։ Այդ հա, այսպես մա 10 տարիների աշխատանքը, մենք ես չգիտեմ դա լավ է թե վատ։ Մենք երկուսս էլ վաղ չունենք։ Ինչ որտեղ դա լավ է, ինչ որտեղ վատ է, մենք երկուսս էլ միջև վերջ գնացող ենք։ Այդ առումով գազ տվող ենք, այդ առումով ես օկտատիրոջ հետ ես համաձայն եմ։ Մորքուր ջան, դու խոսում ես, բայց հասկացող չկա, մի քիչ պարս բացատրի։ Ինձ թվում է, ես մորքուրը ինձ թվում է ամենապարս բացատրողներից մեկն է։ Եթե ես խոսեի այն կին, չասեմ քաղաքական գործիչ, որտեվ իրանք քաղաքական գործիչներ չեն, ազգային ժողովի են կանանց նման, ովքեր օգտագործում են ահավասիկ, նամանավանդ, մեր ոսկեղենիկ, այդ ժամանակ դու կարող ես ասել, բայց ես խոսում եմ պարս երևանյան սլենգով, այնպես որ ինձանից ավելի պարս, ավելի մատչերի բացատրող քաղաքական գործիչ եւ մի քանի հատ կա, այնպես որ մորքուրին ուրիշ մեղադրանք հասիագրի, այդ մեկը չանցավ։ Տղա է թե ինչ է այդ։ Տղա։ Տղա ջան, այդ մեկը չանցավ։ Ախր շատ լավ գիտի նառան, որ Ծառուկյանը չի կարա երկիր ներկայացնի, բայց դե վախենում ասի։ Ես ոչ մեկից չեմ վախենում, ես ասել եմ, ես ու Նիկոլը այդ մի հարցում նման ենք, մենք ոչ մի բանից եւ ոչ մեկից չենք վախենում։ Ինչ վերաբերում է Ծառուկյանին, ձեր գրառումը էլի մի 3.5 տարի ուշացած է։ Ես Բարգավաճ Հայաստանից, ալո, նորից ասեմ վերջի համար, 3.5 տարի առաջ դուրս եմ եկել, Բարգավաճ Հայաստանի վերաբերյալ հարցերով ինձ մի դիմեք, Բարգավաճ Հայաստանի սխալների կամ առավելությունների մասով իմ հետ քննարկումներ, դեբատներ մի ծավալեք, որովհետև ես այդ քաղաքական միավորի դուրը փակել եմ 3.5 տարի առաջ եւ իրենց մաղթել եմ բարի ճանապարհ։ Տիկին Զահրաբյան, նայեք ձեր կողքերը եւ իջեք, Աստված հավասարություն եւ ազնվություն է սիրում։ Գիտեք, էդ էլ ով է գրողը, կինա թե տղամարդ։ Չկա անհասկանալի։ Գիտեք, հա, չգիտեմ, հա, տենց լինում են, չէ՞, ասենք, հա, չգիտեմ, բյան կամ մյան կամ բլբլիանա։ Հա, հա, չգիտեմ, ինչա, հա։ Գիտեք, ես ամենահասանելի քաղաքական գործիչն եմ։ Ես երբևէ վերևներում չեմ եղել։ Ես երևի միակ падգամավորն եմ եղել։ Չեմ եկել Զարուհիներ Փոստանջան, որ երբևէ բացառությամբ, երբ որ ազգային ժողովի նախագահի պատվիրակությունն ա եղել, այդ VIP ես իրավունք ունեի դեպուտատքի VIP սպասասրահից օգտվել, երբևէ 15 տարվա մեջ որևէ անգամ ոչ ես, ոչ Զարուհի Փոստանջանը VIP սպասասրահից չենք օգտվել, բացառությամբ այն դեպքերի, երբ ազգային ժողովի պատվիրակությունն ա եղել նախագահի գլխավորությամբ, ասել են, որ բոլորս VIP-ով պետք է գնանք թրիչքի, որևէ անգամ ունենալով դրա իրավունքը ես չեմ օգտվել որևէ այդ կարգի արտոնությունների։ Դրա համար ամենայժան շուպը $7000 անախ 7000 չգիտեմ 7000
դոլարանոց մուշտակ ունեմ թե չէ, ես ասեմ, որ ես էլ հնացած թանգել ունեմ, ավելի թանգել ունեմ, բայց ես էլ եմ ասում, դա հաստատ թալանի արդյունք չի, իմ հնարավորությունները ներել են և հիմա էլ ներում են ունենալու ցանկացած թանկ իր, որը ես կցանկանամ, ընդունեք, որ այդպես էլ է լինում, որ մարդիկ իրենց աշխատանքով, իրենց ստացած օրինական եկամտով, այդ բառը սիրում եք, չէ, հալալ քրտինքով կարող են ունենալ, բայց մի քիչ ժամանակա վրա, բա որովհետև բնական մուշտակները այլևս ակտուալ չեն, իրանք դեմոդե են, դեմոդե, ես արդեն տևական ժամանակ է մուշտակ չեմ կրում, ասեմ իմանա, կանայք էլ իմանան, որովհետև դա համարվում է, այսօր մուշտակ կրելը համարվում է մովետոն, մովետոն, ես ունեմ արհեստական մուշտակներ, Միլանում, իրանք բավականաչափ թանկ են, ասեմ ձեզ, իրանք այնքան բնականին մոտ են սարքած, որ երբևէ չես տարբերի, գրեթե բնականի գնին են, բայց միևնույն է, անգամ այդ արհեստական մուշտակները, այսօր մուշտակը համարվում է դեմոդե, մուշտակ կրելը համարվում է վատ ճաշակի նշան։ Պատմիր Ծառուկյանի կնոջ ապտակի մասին։ Ա, ինչ լավ է, որ հետով է գրել, կինա թե տղամարդ։ Փակ է անունը։ Հա, անունը Փակ է, հա, Ջավահիր ջան, պարզվում է, չգիտեմ, վստահ եմ, Ջավահիրը Ծառուկյանի կինն է, ի դեպ հրաշալի անձնավորություն, շատ լավ մարդ, հա, Ջավահիր ջան, գիտես ինչ էին գրել, որ իբր դու եկել ես ԲՀԿ գրասենյակ և ինձ ապտակել ես, Ջավո ջան, կներես, որ սա հրապարակում եմ, վստահ եմ, որ դու ել ես այս էշությունը, այս կատարյալ էշությունը կարդացել, հա, սա էշությունը, հասկանում եք, ինչ ասեմ, այն որ ասում է, մամայիս արև, նման իդիոտիզմ, նման ապուշություն չէր կարող լինել, Ջավահիրը ֆանտաստիկ կինա, հրաշալի մայրա, հրաշալի մարդա, և ես շատ քիչ մարդ եմ ափսոսում, որ մնացել է Բարգավաճ Հայաստանում, որոնց այդ կապը չեմ շարունակել, նրանցից մեկը Ջավահիրն է։ Դու արագի մեջ տեղավորվի, հնարավոր է աթոռ գրավես։ Գիտեք, ես չունեմ նման ցանկություն, ես կարծում եմ, որ ապագա իշխանության մեջ ես հույս ունեմ և ես չեմ հրաժարվի, եթե ապագա, եթե իշխանությունը լինի Հայամետ իշխանություն, լինի առաջարկ, ես բնականաբար կքննարկեմ, ես կարծում եմ, որ իմ քաղաքական պոտենցիալը, այո, դեռ պետք է գալու մեր երկրին և հիմա էլ պետք է, բայց ես այդպես չեմ մղվում, եթե ես մղվեի, մենք բոլոր հնարավորությունները ունեինք, մանդատները վայր չդնելու և մինչև հիմա լինելու պատգամավոր։ Տիկին սարսափելի, դու ավելի լավ կանես, գնաս Փարիզ ֆրֆրալու։ Փարիզ ես գնալու եմ ֆրֆրալու, այնպես որ մի ջանացեք ինձ խորհուրդներ կա, մեկա գնալու եմ, ինչ էլ ասեք, ինչքան էլ տանջվեք, ինչքան էլ չարախնդակ, ինչքան էլ տրաքեք, մեկա գնալու եմ, Փարիզ գնալու եմ հոկտեմբերի 6-ին, ասեմ էդ էլ իմանաք։ Օդանավակայանում են հավաքվելու բոլորը։ Թող կան, հա, սեպտեմբերին էլ մի քանի օրից էլ գնում եմ Ամստերդամ, համեցեք օդանավակայան։ Բոլոր ճառերն այսօր ավելորդ ու անիմաստ են։ Ռետորների մրցույթ չէ, միայն կոնկրետ շուտ ապույտ գործողություն են պահանջվում, թե չէ զոր ու գիշեր ջուրեք ձեր։ Այս օգտատիրոջ հետ միանշանակ համաձայն եմ, երբ որ հրավիրում են հարցազրույցի, ես արդեն ասում եմ, լավ, ամեն ինչ ասված է, էլի, էլ հիմա արդեն կոնկրետ գործողությունների ժամանակն է, մենք էլ բան չկա, որ ասված չի, ամեն ինչ ասված է, կամ մենք կանցնենք կոնկրետ գործողությունների, կամ այո, մենք բոլորս կդառնանք շարքային ջուր ծեծողներ, այս օգտատիրոջ հետ միանշանակ համաձայն եմ։ Հերիքա խոսեք, հանեք ձեր միլիոնները ու զենք առեք։ Որտեղից հանեմ միլիոններս, մի հատ եկեք իմ հետ միասին այդ միլիոնները գտեք, ես այդ միլիոնները տամ ձեզ, տվեք բանակին, թող զենք առնեն։ Հասկանում եք, գիտեք, սա ողբերգություն է, էլի, երբ որ ինչ-որ մի հատ խավի մոտ, այդ ես ասել եմ, պորտաբույծ, ծույլ, չաշխատող խավի մոտ, ինչ-որ սենց կլեշեներ կա, տպավորված ստերեոտիպեր կան, որ են մարդիկ, ովքեր իրենց աշխատանքով կարող են գնալ հանգստանալ, ու իրենց աշխատանքով կարող են բարեկեցիկ ապրել, իրենց աշխատանքով կարող են իրենց թույլ տալ բրենդային պայուսակառնել, իրանք բոլորը թարանչիներ են, չէ Ազիզ ջան, տենց չի։ Պարզապես կան մարդիկ, ովքեր լավ աշխատում են, լավ աշխատավարձ են ստանում, Փարիզում էլ այդ բրենդային ապրանքների outlet-երի տեղերը գիտեն, գնում են այնտեղից հարաբերականորեն էժան առնում են։ Ես կարող եմ նույն Chanel-ի կոշիկը, որը արժի, ասենք, չգիտեմ, 800 եվրո, Փարիզում առնել, ասենք, չգիտեմ, 350-ով։ Կարող եմ, ես այդ տեղերը գիտեմ, ես գիտեմ, դուք չգիտեք, և դրա համար պարտադիր չի, որ ես լինեմ թալանչի, բայց ես քանի որ գիտեմ, որ դուք մեկա չեք հասկանալու, մեկ այլի տակը գրելու եք թալանը, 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 շարունակեք դուք գրել, ես էլ գնամ Փարիզ։ Կգրեն ներքևում, այդ ինչ ես աշխատում, որ միատել այդքան բան ես արդում։ Ես իմ հասարակական կազմակերպությունով աշխատում եմ միջազգային կառույցների հետ և հիմա շատ ավելին եմ վաստակում, քան երբ որ ես պատգամավոր էի։
Parza. Եվ տեղ թալան չկա։ Էմեն կռիվը, որ ես եմ տալի միջազգային կառույցներում Արցախի համար, դուք ձեր թախտին նստած քֆուր եք գրում այդ ժամանակ։ Եղավ։ Տիկին Զորաբյան, ինչ դաղալ եք, մենակ-մենակ խմում եք։ Որտեղ եմ խմել մենակ-մենակ։ Երևի Փարիզում։ Հա, հա, ես խմել չգիտեմ նախ, ալերգիա ունեմ խմիչքից, բայց հա, ես ֆրանսիական երկու տեսակ գինի կա, Սենտ-Էմիլո եւ Գևուրցտրամիներ, իրենք բավականաչափ թույլ գինիներ են, սրանից հետո գտեք ինձ, ես ձեզ մի շիշ Գևուրցտրամիներ կնվիրեմ։ Ես էի գրել։ Ահ, ձեզ կնվիրեմ սիրով։ Չէ, ես չէի գրել, բայց ասոր ես եմ առիթից օգտվում։ Ահ, սիրով, սիրով կնվիրեմ, որ ինքը իսկապես շատ որակյալ է, շատ լավն է։ Ապրես, բայց Անժելայի հատակը ինչի թրջեցիր, ով է մաքրելու։ Մենք հետո խելոք մաքրել ենք, հա, բայց ինձ այդտեղ սպանում էր, երբ որ ես ջղայնացա Ալիեի վրա, ասես Անժելայի այսպես։ Սենց նստած, ասենք նույնիսկ նորմալ սովորական։ Հա, միմիկան ասենք զերո սենց նստած, մի հատ միմիկան է չշարժեց, էլ ասենք կարար չէ, մի հատ ջուրա թափում վեր թռներ, չէ՞։ Տպավորություն է, որ ձեր առօրյա զրույցի ընթացքում դու միշտ դե քանի որ ես միշտ էմոցիոնալ, ասենք որ կամերան էլ անջատում եք, սենց էմոցիոնալ խոսում եմ, եւ քանի որ ինքը սովոր է, որ ինձանից ամեն ինչ կարելի է սպասել, դրա համար իրա միմիկան չթարթեց, էլ որտեղ ասենք կարար չէ, մի հատ վեր թռներ, էլ ասենք, բամբաց բացարձակ, ասես մնաց։ Ես հավատում եմ այս անկեղծ արցունքներին, մանավանդ, որ ինձ դժվար է համոզելը։ Ավելին, նման է իրենց ուժեղ ցույց տվող կանայք շատ զգայուն ու հավատարիմ են, ուղղակի դաժան կյանքն է դարձնում այնպիսին, որ սառը դատեն, որպեսզի առաջ գնան։ Տեսեք, ես դաժան կյանք չեմ ունեցել, որովհետև ես միշտ եղել եմ սիրված կին, իմ կյանքում եղել է աշխարհի ամենաֆանտաստիկ հանճարեղ տղամարդը Սամվել Մկրտչյանը եւ այնպես է ինձ սիրել, որ աշխարհի բոլոր կանայք կերազեն, որ իրենց այդ պետնից աստվածացրել է։ Հիմա էլ իմ կողքին կա մարդ, ով ինձ սիրում է, ես միշտ եղել եմ սիրված, այսինքն ես չսի, իմ Սամվելը մի բան էր ասում, ասում էր, կան կանայք, ովքեր չսիրվածության բարդույթ ունեն, դու հակառակը ունես, դու սիրված լինելու բարդույթ ունես, ասում էր, դա էլ է վատ, դա էլ է վատ, որովհետեւ դու երբեմն անցնում ես կարմիր գծերը, երբեմն շահագործում ես քեզ սիրող մարդուն։ Միգուցե այդպես է, բայց այո, երբ որ խոսքը գալիս է իմ հորը, իմ Սամվելին, ես չեմ կարողանում ուղիղ եթերում զսպել իմ արցունքները, եւ ինչպես ես իմ սիրո մեջ, էմոցիաների մեջ եմ անկեղծ, այնպես էլ արցունքների մեջ եմ անկեղծ, իսկ իմ տեսակով ես հավատարիմ մարդ եմ, ում որ ես սիրում եմ անդավաճան եւ միջև վերջ։ Այդ բրիլիանտները թալանած այդ փողերով է սառել, այ ղարի դամա։ Այս բրիլիանտները, չէ, սրանք առել եմ, բոլորը առել եմ արդար, այն որ սիրում եք, չէ, դուք ասել, իմ աշխատանքով, ես բավականաչափ բարձր, վարձատրվող գործիչ եմ եղել միշտ, այդ թվում նաև այսօր։ Եվ վերջին մեկնաբանությունը, այս նարայի աչքը ով է կապտած։ Այ ինչ լավ է, որ այդ որովհետև այդ մեկնաբանությունը շատ կարևոր, այս իհարկե վստահ եմ, որ իրանքերի չեն հասկանալու, ես ներողություն եմ խնդրում իմ բժշկից, Սեթ Ղազարյանից, դոկտոր ջան, պիտի պատմեմ, ուրեմն ինչ ա եղել իրականում, այդ որ աչքի տակը կապտուկ էր, որ բոլորը գրում էին, Ծառուկյանն ա ծեծել, մեկներ գրել էր, լավ դե կարքին աղջիկա էլի, այդքան քեզ նվիրված են, չես ծեծել էլի այդ աղջիկան, ժողովուրդ ջան, ինձ ոչ մեկ չի ծեծել եւ ինձ ոչ մեկ չի կարող ծեծել, իմ բժիշկը Սեթ Ղազարյանը, իտե բժիշկսել է պատմում, ասում է Ամերիկայում եմ, կներեք էլի դոկտոր ջան, պիտի պատմեմ, ասում է Ամերիկայում նստած եմ, այդ կապտուկը նոր է, սաղ ասում են, լավ էլ կարքին աղջիկա է, խիա ծեծել բան, ասում է դե բժշկական էթիկան ինձ թույլ չի տալի պացիենտին բացահայտել էլի, ասել որ դա վիրահատության արդյունք է, բայց բժիշկը չի մեղավոր, ես եմ եղել մեղավոր, բայց որ ասում է տեսա շատ են արդեն քննադատում, տենաս խիա ծեծե Ծառուկյանը նարային, ասեցի ժողովուրդ ջան, ոչ մեկ չի ծեծե, ես եմ վիրահատել, ինչ ա եղել իրականում։ Դա Երևանի ավական ընտրություններից հետո էր, ես գնացի աչքերի վիրահատության, որից հետո իմ բժիշկը ասեց, այսօր ոչ մի բան չկարդաս, կարեր էր դրված։ Ես էլ, քանի որ հիշում եմ, ինչ-որ կարևոր բան կար, եկա iPad-ս բռնեցի, ինչ-որ կարդացի, ասես կիսաթիկնած կարդացի, այդ պահին գլուխս մի կողք թեքվեց եւ բոլոր կարերը ճճտալով տրակեցին եւ ամբողջ այս կողմս, այս կողմս էր գեմատոմա տվեց, գնացի բժշկի մոտ, ասեցի ինչ անենք, ասես դու ես, ես դոկտոր ջան, ես ընդունում եմ, որ ես եմ մեղավոր, եւ այդ գեմատոման էր, որ ամբողջ կապտուկ էր եւ մեր հասարակության սենց սենսացիա ծեծեր արյուն սիրող հատվածը որոշել էր, որ Նայրա Զորաբյանին ծեծել են եւ ծեծելա հատկապես Ծառուկյանը, չէ, դա եղել է վիրահատությունից հետո,
հետո իմ անզգույշ ուրեմն շարժման արդյունք։ Տիկին Զորավյան, շնորհակալություն եմ ես մեկ անգամ։ Հույսում եմ չտեղացրեցինք ձեզ։ Բացարձակ, ես ասել եմ, ես չեմ նեղանում, թող ես լինեմ բարեկեցիկ, երջանիկ, չգիտեմ, սիրված, իրանք էլ թող շարունակեն ամբողջ օրը գրեն ղարի դամա, տականք, կախարդ, վիժվածք, թալանչի, կոշիկը թանի գնա տանկար եւ այլն եւ այլն։ Ես մի բան էլ ասեմ, երի դուք այդ այլանդակությունները որ գրում եք ինձ մյուսներին, դուք ինձ դրանով ոչինչ չեք անում, որովհետեւ ես չեմ կարդում, ես ծիծաղում եւ ասում եմ, դուք վատ էներգիան ձեզ աուտում, դուք դառնում եք ավելի տգեղ, ավելի չար, ավելի գազազած, ավելի ագրեսիվ, ավելի կատաղած եւ մի օր մեռնելու եք ձեր իսկ չարությունից։ Ես հաստատ չարությունից չեմ մեռնելու, եթե ինչ-որ բանից էլ մեռնեմ, դա հաստատ չարությունը չի լինելու։ Տիկին Զարաբյան, հաղորդման ֆորմատը այնպես է, որ վերջում մեկ տեսանյութ եմ ես ձեզ ցույց տալու, եւ հետաքրքիր է դուք բանավոր կերպով իհարկե ինչ մեկնաբանություն կտայիք։ Լավ, ինձ թվում է ամեն դեպքում դուք այս տեսանյութը տեսել եք։ Լավ, բայց հետաքրքիր է, երբ տեսել եք, ինչ եք զգացել, որովհետեւ անմիջապես կապված է ձեզ հետ։ Իհարկե տեսել եմ եւ ասեմ, որ այս մոտիվներով երևի մի 100-ից ավել տարբեր վարիացիաներ կան, բայց մագայինը լավագույններից մեկն էր։ Գիտեք, ես եթե հումորը կորեկտ է, եթե սիրունա կորեկտա, ես նույնիսկ եթե չեմ սխալվում, եթե սա ես դրել էին անգամ իմ էջում։ Եվ այս մոտիվներով մի 100-ից ավել տարբեր հետաքրքիր բաներ կան, բայց ամենալավը, ափսոս դուք չեք տեսել երևի, ամենալավը Ալիևն էր, որ Ալիևը Արաք զգետի ափին նստած է։ Հա, ես ջրերի մեջից դուրս եմ գալիս, հա, ուզեմ ասեմ, ինքը ես միշտ ես ասել եմ, ես այնց բան չեմ, չէ՞, այնց կոմպլեքսավոր մարդ չեմ, ես ավելորդ արդյունքներ եւ կոմպլեքսներ չունեմ եւ նույնիսկ եթե իմ վրա ասենք անում են, ասենք հումորներ, նաեւ իմ լրագրող գործընկերներից մի քանիսը ասենք նմանակում են, կրկնօրինակում են ինձ, հա, ես միշտ ուրախանում եմ, եթե դա հաջող է ստացվում, դնում եմ իմեջում, եթե չէ, ասում եմ լավ չի, գրա տանը էլի տրեներովկա, արա։ Ցույցնամ, մենք ձեզ դրական էներգիա փոխանցեցինք։ Շնորհակալ եմ, իսկապես, որտեղ մեկ-մեկ հոգնում ես, էլի այդ մի օկտատերը ճիշտ էր ասում, որ ամեն ինչ ասված է, մեկ-մեկ ուզում ես էսենց ապոլիտիկ, էլի, ու լավ էր, որ մի քանի կարևոր հարցեր, որ ես տղա չունեմ, տղա չունեմ, Ծառուկյանը ինձ չի ծեծե, Ջավահիրներ ինձ չի ապտակել, հույս ունեմ, այդ պոպկորնը էլ չեք ծամի։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Հույսուն եմ մենք կրկին կհանդիպենք։ Սիրո, կոշիկները պիտի նայենք անպայման։ Կոշիկների համար մենք կգանք։ Կհանդիպենք ձեր բնակարանում։ Անպայման։ Ու գինին կխմենք։ Անպայման, անպայման, մեծ սիրո։ Եվ վերջում ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ այսօրվա գեղեցիկ լուքի համար մարկա Fashion Boutique-ում գտնվող Just Chic բրենդին, որն ի դեպ հայկական է։ Եվ հատուկ շնորհակալություն մեր գլխավոր գործընկերոջը՝ Grohe մասնագիտացված խանութ-սրահին, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։